Այն ինչ մատուցվում է հասարակությանը որպես գնաճ եւ այդ զուսպ ցուցանիշները ինքներդ զարմանում եք, թե ինչու չեն համապատասխանում մեր տեսածին, մեր գնաց ապրանքների գներին եւ այլն, որ երկնիշտվով է աճում։ Վերջի տասնամյակում սկսել են կիրառել ավելի շատ, 1.5 տասնամյակում սպառողական գների ինդեքս հասկացողությունը եւ ինֆլյացիան, եթե նկատում եք, որպես այդպեսին չի շոշափվում։ Մասնագիտական գրականության մեջ չեն հանդիպում այդ բառը։ Ինչու՞, որովհետեւ դա գրեթե 500 ապրանքատեսակների միջինացված գներն են, որի մեջ մտնում է, չգիտեմ, փողբատ, բղինձ, մոլիբդեն, ինչ ասես, որ մենք չենք գնում։ Մեքենաների գներ, որ կարող է երբեմն իջնել, երբեմն բարձրանալ, եւ միջինացվածը ստացվում է իսկապես շատ զուսպ թիվ։ Իմ խորին համոզմամբ պետք է մշտապես ներկայացնել հանրությանը առաջի 10 ապրանքախմբերը, որոնք մենք բոլորս ենք օգտագործում, ավելին հասարակության կեսը, որ աղքատության եզրին է եւ դրանից ծածր, ես ինչ եմ ասում կեսը եւ չեմ համաձայնում վիճակագրության ազգային ծառայության հետ, մեթոդաբանական լուրջ խնդիր կա այստեղ։ Փակագծերը բաց եմ ձեզ համար, կան մարդիկ, ովքեր աշխատում են, բայց չեն հաղթահարել աղքատության շեմա, այսինքն կան աշխատող աղքատներ, եւ եթե սա էլ հավելեք, հաստատ բնակչության կեսը չի կարող կենսապահովման նվազագույն զամբյուղը ձեռք բերել այն գներով, ինչ որ կա։ Եվ այդ ապրանքախմբերը միշտ պետք է թիրախավորված լինեն կառավարության կողմից, ինչը իմ համոզմամբ չի արվում, եւ գոնե ներքին օգտագործման համար, եթե հանրությանը չեն ներդաստում, եթե թիրախավորեն, ապա կարծում եմ, որ բավական արդյունք կարող է ստացվել։